Lizeria Shinanyuti Khanut Sratneri Tsants. Hamecek Vartanants 96 kam Sevani 86 kotorakerek hastsener kam zangaharek hetevial herrakhosahamarnerov. Lizeria, Lizerin Vael Jashak. Ողջույն հարգելի հետևորդներ, մեր զրուցակիցն այսօր Գլենդելի քաղաքային խորհրդի անդամ Էլեն Ասատրյանն է։ Բարև ձեզ, Տիկին Ասատրյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, հաճելի է ձեզ տեսնել մեր տաղավարում։ Բարի օր, շնորհակալ եմ, որ առիթ տալիս եք այսպես հանդիպման համար, հույսով եմ այս ուղղությամ վերջում նաև առիթ կլինի, որ մեր հայ համայնքը միանա մեզի տարբեր աշխատանքների մեջ, որը կարող է օգնել Հայաստանին և Արցախին։ Բարի, սկսենք ձեր արմատներից, որտեղից եք արմատներով, ձեր նախնիները որտեղից են։ Պապայիս տատիկը Վանից է, պապայինք Երևանից, մամայիս կողմը, տատիկս և պապիկս Թիֆլիսից են եղել, հետո Պարսկաստան, մամայի ընտանիքը, երբ որ ինքը 3-4 տարեկաներ տեղափոխվեցին Հայաստան, ծնողներս տեղ են հանդիպել իրար և ես ինքս Երևանում եմ ծնվել, 10 տարեկան էի, երբ որ տեղափոխվեցինք հենց Գլենդել քաղաք։ Ահա։ Մինչ կանդրադառնանք ձեր գործունեությանը, ուզում եմ հասկանալ, ում դասյարակության արդյունքն է, որ դուք մնացել եք այսքան հայ և ձեր գործերը այսքան հայանպաստ են։ Կասեի, հայրս շատ մեծ ազդեցություն է ունեցել կյանքիս վրա։ Փոքր ժամանակներից միշտ իրեն հետ աշխատանքի եմ գնացել, այդ մթնոլորտի մեջ լինելով, բայց նաև կարծում եմ, թե այն մթնոլորտի մեջ, որ մեծացել եմ Գլենդել քաղաքում, պատճառը դարձել իմ քաղաքական աշխարհ մտնելու համար։ Այն ժամանակ Գլենդելը շատ տարբեր քաղաք էր, կային շատ մեծ խտրականության հարցեր հայ համայնքի դեմ։ Առաջի անգամ, որ գնացել եմ դպրոցների խորհուրդ բողոքելու, եղել եմ 15 տարեկան, քաղաքային խորհուրդ 16 տարեկան էի, որտեվ մի կին ամեն 3-7 ժողովին գալիս էր և հայերին ասում էր, որ պետք է վերադառնան, որտեղից եկել են։ Եվ 99 թվին պարոն Ռաֆի Մանուկյանը իր թեկնածությունը դրեց Գլենդելի քաղաքային խորհրդի համար։ Ես այդ ժամանակ հայկական ակումբի տնօրենն էի, մեր դպրոցի, գնացի կամավոր աշխատեցի և այդ ընտրության ժամանակ մենք արձանագրեցինք մոտ 10,000 հայ, որը մասնակցեց ընտրություններին և առաջի անգամ կարողացավ ընտրել իր ներկայացուցիչը խորհրդի մեջ։ Հետարքերը, որտեղ ընտրության մյուս առավոտը LA Times-ի առաջին էջում գրված էր The Sleeping Warehouse Walk-in, որ նշանակում է քնած արջը արթնացավ, և խոսում էր դա հայ համայնքի մասին, որը վերջապես իր քաղաքական ուժը ձեռք բերեց քաղաքում։ Կարծում եմ, այդ տեսնելով ինչքան կարող ես ազդեցություն ունենալ այս մարդկանց կյանքի վրա և ինչքան կարևոր է ակտիվ լինելը, դա հիմք դարա, որ տարբեր ընտրապայքարների վրա եմ աշխատել, մինչև համասարանս և ակշի համասարանի ժամանակ էլ, երբ որ ավարտեցի Հայդատի հանձնախումբը Գլենդելի տնօրեն էր փնտրում, այդ աշխատանքը առաջարկեցին և 6.5 տարի եղել եմ Գլենդելի Հայդատի տնօրենը և դրանից հետո 4.5 տարի Արմատյան շրջանի 19 նահանգ քավրանելու, աշխատելու սկզբում այն ժամանակ նաև հայերին աշխատանքի չէին վերցնում Գլենդելի քաղաքում, թե դպրոցներում, եթե վերցնում էին, ապա շացած էր աշխատանքի օրինակ հեռախոս պատասխանել և այլն, սո օրենքի փոփոխումներ ձեռք բերելու համ քաղաքապետարանում, համ դպրոցներում մեծ աշխատանքներ և վերցնելով իմ հենց էքսպերիենսներից ստեղծել տարբեր ծրագրեր, թե երիտասարդության համար, որպեսզի քաղաքական աշխարհը նաև մտնեն և ավելին շատացնենք մեր համայնքի քվեարկության ձայնը։ Հետո Արմենիան շրջանում եղել ավելի հայոց ցեղասպանության ճանաչումը, Արցախի ճանաչումը և այլն։ Հպարտ եմ, որ մինչև վերջին տարին Հայդատի հետ բոլոր նահանգները ճանաչեցին ցեղասպանությունը, Կալիֆորնիան ժամանակ ճանաչեց Արցախը և ամենամեծ գիծը իմ համար այն էր, որ հայոց ցեղասպանությունը դասավանդվեին բոլոր դպրոցներում, որտեղ սովորացնել ապագա և ոչ հայ աշակերտներին ամենակարևոր մասնիկներ։ Դա դարավ, ասեմ Կալիֆորնիան ինչու է կարևոր, որտեղ ամենաշատ օրենքները Կալիֆորնիայից են դուրս գալիս, ու եթե
գրքերը պետք է պատրաստվեն Կալիֆորնիայի համար, եւ եթե գրքերի մեջ տպվում է, որ որտեղ դա օրենք է դառնում, ապա մնացած նահանգները նույն գրքերն են օգտագործում, so իրենք էլ տեսնում են այդ նույն հայոց ցեղասպանության պատմությունը, որտեղ միայն 4 կամպանիա է Ամերիկայում տպում գրքեր դպրոցների համար։ Շատ բարի, հուլիս ամսին այս թվականի 2022 թվականի ամբողջ մամուլը ողողվեց, որ Գլենդելում Էլեն Ասատրյանը պատմություն է կերտում, հաղթանակ տանելով Գլենդելի քաղաքային խորհրդի ընտրություններում։ Առաջին ներգաղթյալն էիք, ամենաերիտասարդը եւ կին։ Առաջի հայ կինը։ Այո։ Առաջին ներգաղթյալը եւ երիտասարդը։ Ահա, ամենաերիտասարդը։ Եվ կարևոր շեշտեմ 6-րդ կինը պատմության քաղաքի, որը երբ որ մտածում ես 2022 թիվն է, եւ նաեւ մտածում ես, որ ԱՄՆ-ն դեմոկրատական երկիր է, հավասար երկիր է, դա ցուցաբերում է, որ այդպես էլ չի, եւ կանանց համար շարունակվում է շատ ավելի դժվար լինել, քան տղամարդկանց։ Ինչ պատասխանատվություն դրվեց ձեր ուսերին, որ այդքան մարդ իր ձայնը, իր համաձայնությունը տվեց ձեզ։ Գիտեք, ես պատասխան զգացել եմ միշտ իմ մեջ, բայց միշտ պատասխան եմ եղել ինքս ինձի։ Եվ դա շատ տարբեր զգացմունք է, քանց թե իմանալով, որ դու հիմա ոչ թե միայն քեզ ես պատասխան, եւ ինքս իմ համար կարող է բարը շատ բարձր է, բայց դու հիմա պատասխան ես ժողովրդին։ Եվ լինելով ակտիվիստ այսքան տարի, մարդը 20 տարի է, երբ որ ժողովուրդը հարցերով դիմում է, կարծում եմ ես շատ տարբեր եմ դրան նայում, որտեղ ինքս ինձի պատկերացնում իրենց մեջ, հա։ Իմ դռները միշտ բաց են, չի եղել որևէ մի բնակիչ կամ բիզնես, որուսի հանդիպի, ժամանակը չեմ տրամադրել, արել եմ, եւ իմ համար նաեւ կարեւոր է, որ այս 4 տարին օգտագործվի այնպես, որ ինչ խոստումներ տվել եմ եւ ինչ որ ուզել եմ փոխեմ դրա վրա աշխատելով, առանց մտածելու վերընտրության մասին։ Սփյուռքի դերը չափազանց մեծ է Հայաստանի կյանքում, Հայաստանի համար 44 օրյա պատերազմը վերահաստատեց եւս մեկ անգամ այդ փաստը, որ Սփյուռքը ինչ կարեւոր, ինչպես էր այսպես Հայաստանի մեջքին կանգնած։ Դուք ձեր գործունեությունը այդպես շարունակում եք ակտիվ ի նպաստ Հայաստանի, մի քիչ դժվարություններից էլ խոսենք, որովհետեւ այնտեղ ապրող հայերը եւս իրենց առօրյա խնդիրներն ունեն, չէ՞։ Այո։ Ինչպես եք, այսպես ասեմ, տարանջատում, ինչպես եք հասնում եւ այն խնդիրներին անդրադառնալ եւ այս, թե իրենց խնդիրների մեջ էլ է մտնում հայաստանյան կյանքը։ Դա կարծում եմ մաս է կազմում խնդիրների։ Իհարկե Գլենդելի բնակչության 40%-ը հայ է, եւ դրանով նաեւ լինելով ոչ թե միայն որտեւ ես հայ եմ, կարծում եմ ճիշտ է օգտագործել այն պլատֆորմները, որպիսին հաջողակ լինի Հայաստանը եւ Արցախը։ Դա չի փոխվում պաշտոնով, չէ՞։ Եւ ես ինքս անձամբ տարիների ընթացքում միշտ մեր հայ ժողովրդին կոչ եմ արել, որ ոչ թե միայն մաս կազմեն հայկական կազմակերպություններին, այլ ավելի կարևոր է մաս կազմել ոչ հայկական կազմակերպությունների մեջ։ Ես 2020 թվականին օրինակ դեմոկրատական կուսակցության կենտրոնական կոմիտե ընդդրվեցի, եւ 2020 թվականից մինչեւ այսօր, եթե մի բան ներկայացեմ, դա եղել է Հայաստանի եւ Արցախի համար, հա։ Եվ հետարքեր, որտեղ իմ ընտրությունի ժամանակ, քաղաքապետարանի խորհրդի ընտրության ժամանակ, հանրապետական մասը իհարկե դա այդ կենտրոնական կոմիտեի անդամ լինելու ոդքեր մի քիչ կանգնել իմ դեմ, եւ իմ համար մանավանդ ցավալի էր դա տեսնել հայ համայնքից, որտեղ միայն պատճառը, որ ես որոշեցի այդ քայլը վերցնեմ, որտեղ իմ համար կարևոր է, որ մեր համայնքից ձայն լինի այդ որոշիչ սեղանի շուրջ։ Այո, հա։ Եվ նույնը կոչ եմ արել, որ եթե հանրապետական է, ապա գնա եւ ակտիվ դառա, որտեղ եթե դու չես ներկայացնում, որ սպասում ես, որ ուրիշ մեկը ներկայացնի քո համար։ Կարծում եմ հարցիդ պատասխանեցի։ Ասեմ, երբ որ Հայաստանում եւ Արցախում մի բան է պատահում, եւ իհարկե այս օրերին այնտեղի հայ ժողովուրդը ապրում է Հայաստանում եւ Արցախով, դա գալիս է նաեւ տեսնում ենք, որ ճիշտ է, ես քաղաքային խորհուրդ եմ ընտրված, եթե հանկարծ սկսում եմ ուրիշ բաների մասին խոսել, որը կապված է իմ աշխատանքի հետ եւ քաղաքային խորհրդի հետ, ժամից ժամ բացասական բան է գալիս մեր համայնքից, որ ինչպես կարող ես ուրիշ բանի մասին խոսել, եթե Հայաստանում եւ Արցախում այսպիսի բան է կատարվում, որը հասկանում եմ, որտեւ մենք բոլորս էլ շատ emotional ենք այս պահին, մանավանդ այն ինչ որ կատարվում է Արցախում,
Եվ իհարկե Հայաստանի հենց տարբեր մասերում։ Եվ իմ հույսն է, որ այստեղ Հայաստանում գտնվելու, ասեմ պատճառս այցի։ Այո, ուզում եի անդրադառնալ հարցը անպայման։ Մի քանի մոտ մի ամիս առաջ ես հանդիպում ունեցա Լոս Անջելեսի օպերայի հետ, որպես քաղաքային խորհրդի անդամ, խոսելով մեր քաղաքի կապերի մասին, եւ դրա հետ նաեւ սկսեցի խոսել, որ կապեմ Հայաստանի օպերան եւ Լոս Անջելեսի օպերան։ Իրենք համաձայնվեցին եւ ուրախ եմ հայտնելու, որ գալուցս մոտ մեկ շաբաթ առաջ Հայաստանի օպերան եւ Լոս Անջելեսի օպերան առաջի ժողովը ունեցան, որպեսզի այնտեղից օպերան գա, այստեղից տարվի այնտեղ, եւ կարծում եմ շատ տարբեր առիթներ արնելու, որ համագործակցեն իրար հետ։ Պատճառը եղել է, որտեւ Նոր տարուն օպերան առիթ ուներ եւ դրա համար էի գալի, բայց չէ կարող առիթ նաեւ բաց թողել, հանդիպել մեր քույր քաղաքների հետ։ 2015 թվին, ինչպես գիտեք, Գյումրին եւ Գլենդելը դառան քույր քաղաք, բայց մինչ այսօր ոչինչ չի արված այդ հարաբերության համար։ Կարող է սիմբոլիկ բանը, սիրուն բան է, բայց իմ համար աշխատանք ավելի շատ կարևոր է։ Գնացի Գյումրի, երեք վերադարձել եմ Ղափանից, Ղափանի հետ, երբ որ ես Գրանելի Հայդատի տնօրենն էի, շատ մոտիկ հարաբերություններ կար։ 2009-10 թվին այդ հարաբերությունները ոնց որ կտրվել էին, եւ հույսով եմ, որ եւ հույսով չեմ վստահ եմ, որ այս այցից հետո նորից կաշխուժանա այդ աշխատանքը, եւ եթե ճանապարհը բացվի, հույսով եմ նաեւ կարողանամ գնամ Արցախ։ Բարի, Ղափանը եւս վտանգված է, ինչ որ չափով Սյունիքը վտանգված է։ Ինչ զգացողություններ ունեցաք այդ հատվածում, ինչ տեղի ունեցավ, եթե մի փոքր ամփոփենք։ Իհարկե, նախև առաջ կարող եմ ասել, որ քաղաքապետարանը շատ ջերմ welcome արեց, սուր կասե, եթե չասեի, որ շատ հուզիչ էր իմ համար, այն բանով, որտեվ օրինակ Գյումրիում մենք ուրիշ հարցերի շուրջ էինք խոսում, չէ՞, օրինակ մաքուր էներգիա, մշակույթ եւ այլն։ Դինելով Ղափանում եւ հիմքվա այդ անվտանգության հարցերը, չես կարող քննարկես այն բաները, որոնք շատ ժամանակ քաղաքի հարաբերությունների համար ես քննարկում, որտեղ առաջի կարգում իրենց existence-ն է, եւ ասեմ, օրը լցված է շատ ծանր օրակարգով, թե գնացի առիթ ունեցա դպրոցներ այցելել, եւ օրը վերջացավ թատրոնով, որը իմ համար թե երաժշտական դպրոցը, եւ նայել երեխաներին, եւ հետո օրվա վերջում թատրոն էին պլանավորել, մտքիս մեջ համտածում էի, որ ես այդ միշտ իմացել եմ Սյունիքի ժողովրդի մասին, բայց վախը չեմ տեսնում իրենց աչքերի մեջ, հա, եւ շատ ժամանակ ԱՄՆ-ից մի հատ ինչ-որ զգացմունք կա, որ մենք կանգ ձեզ օգնենք կամ ձեզ սովորացնենք, եւ կա բաներ, որ մենք կարող ենք տալ Հայաստանին եւ Արցախին, բայց ասեմ, հենց երբ որ մենք Արցախի մարդունիի հետ կնքեցինք այդ հարաբերությունը, իմ խոսքերից մեկ այն էր, որ մենք շատ բան ունենք սովորելու իրենցից, երբ որ խոսում ենք ուժեղ լինելու մասին եւ իմանալ ինչպես պայքարել այն բաների համար, որ դու հավատում ես։ Եվ ասեմ, թե երիտասարդությունը հենց իրենց երաժշտական ծրագրով, թե թատրոնը, իմ համար մտքիս մեջ, որ ամեն վարկյան կարող է մի բան կատարվի այս պահին, բայց իրենք փորձում են ապրել, հա, եւ ինչ որ մենք կարող ենք մեր կողմից անել, աջակցելու, որպեսզի իրենք մնան անվտանգ, եւ իհարկե Արցախի ճանապարհը բացվի եւ վերջապես ճանաչվի Արցախը, կարծում եմ մեր բոլորի պարտականությունն է։ Բարի, խոսենք հենց Արցախի շրջափակման մեջ լինելուց, միջազգային հանրության արձագանքից խոսենք, այսինքն արձագանքի բացակայությունից խոսենք։ Ինչ է կատարվում։ Գիտեք, այն արձագանքը չեմ տեսնում, ինչ որ կուզենք տեսնել, եւ կարծում եմ ավելի ցավալի է այդ մասը, որովհետեւ Ուկրաինան նույն ժամանակ եղավ, այո։ Մանավանդ մեր համար, որ մենք ԱՄՆ-ում ենք բնակում, տեսնելով մեր կառույցները ինչպես են ոտքի կանգնել Ուկրաինի համար եւ ցայն չեն հանում Արցախի համար, ես մի suggestion ունեի, որը պետք է քաղենք պատմության գրքից, որտեղ Հայոց ցեղասպանության ժամանակ Ամերիկան ամեն նահանգը շատ մեծ աշխատանք է տարել փրկելու 2 միլիոնից ավել հայ, 132,000 որբի, եւ աննկարագրելի գումարները հավաքվել Հայաստանի եւ ցեղասպանության համար, եւ դա արվել է ոչ հայկական կազմակերպությունների կողմից եւ structure-ների կողմից։ Խոսելով նաեւ օրինակ Հայդատի հանձնախմբի հետ, մենք պետք է նորից դուրս գալ մեր հայկական փոքր
շրջանակից, որտեվ մենք մեր social media-ի վրա, եթե քո social media-ն օրինակ ունի ոչ հայ, ես դա լրիվ հասկանում եմ։ Դա նույն բանն է իմ համար, ինչ որ բացի commemorative event-ը, երբ որ դու կազմակերպում ես ավելի educational ծրագիր, օրինակ ցեղասպանության կամ Արցախի կամ Հայաստանի համար, բայց կանչում ես հայերին։ Իրան սովորում ես իր պատմությունը։ Այո, հասկանալի։ Մենք մեր պատմությունը գիտենք, հա, ավելի կարևորը որ այդ ջանքը դրվի ոչ հայկական կազմակերպություններին դիմելու։ Թե դա լինի տեղական մասշտաբով նահանգին կամ federal level-ի։ Ինչ որ կատարվեց 44 օրվա պատերազմում, դու կարող ես վերցնել եւ բաժանել դա տարբեր մասերի, որտեւ եթե խոսում ենք white phosphorus-ի մասին, ապա բնության հետ կապված կազմակերպությունները պետք է ոտքի կանգնեն, չէ՞։ Եթե խոսում ես մարդու իրավունքների, իհարկե դա զանազան է, եթե խոսում ենք կանանց իրավունքների մասին, դրա կազմակերպությունները, ճիշտ strategy կազմելը, կարծում եմ, այս պահին ամենակարևոր մասն է, այլ ոչ թե օթի մեջ բարկանալ եւ հայտարարել ինքդ քո փոքր խմբի մեջ։ Ասամ մեր համայնքը, օրինակ Գլենդելի, նաեւ դա տեսնում եմ շատ, որտեւ քաղաքապետարանի խորհրդին 1000-ից մեկ է, որ 40%-ն են, բայց 1000-ից մեկ է, որ գալիս են խորհուրդ, մասնակցում են։ Մեր խորհրդի միստ այնպես է, որ ամեն հարցի շուրջ ամեն մարդ կարող է գա եւ երեք րոպե խոսել։ Օրինակ հայ համայնքը կարող է ինձ ժողովրդը զանգի, appointment վերցնի, առանձինանի, բայց ժողովին չի գալիս մասնակցում, հա։ Եվ դա ամեն երեք շաբթի մենք որոշումներ ենք ասում քաղաքի մասին, հա։ Նաեւ հասկանում եմ, որ գալիս են երկրներից, որոնք ինչ-որ կորցրած են իրենց հավատքը քաղաքականության մեջ, կամ իրենց ձայնը ինչ-որ տենց լսելի չի եղել, իսկ մենք իսկապես ամեն հարցի շուրջ հաշմես քանի հոգի է կապնվել որ կողմից, հա։ Այն ժամանակ ես նաև լաբինգ անելու պարագային մեր համայնքին դա փորձում էի բացատրել, որ օրինակ հենց սենատի եւ կոնգրեսի գրասենյակները իսկապես նստում հաշվում են քանի հոգի զանգահարեց որ կողմի համար, like ու հետո շատ որոշումները այդպես են որոշում, so դա կարծում եմ մի քիչ տարբեր կոնցեպտ է մեր համայնքի համար, բայց նաև տեսնում եմ, որ երիտասարդությունը ուրիշեւի ուզում է մասնակցել, մենակ խողովակը պետք է ճիշտ ստեղծել իրենց համար։ Դուք հայ եք, ով իր գործունեությունը, իր կրթությունը, իր մասնագիտությունը ծառայեցնում է իր հայրենիքի, իր հայրենակիցների համար, ինչը շատ ողջունելի է։ Ինչպիսին եք տեսնում այն հայրենիք, այն Հայաստանը, Արցախը, նաև Սփյուռքը, որի համար այսպես պայքարում եք, ինչպիսին է այդ ամբողջական վերջնական արդյունքը, ինչ երազանք ունեք այդ ամենի հետ կապված։ Կարծում եմ կարևոր է սկսել Արցախից։ Մենք նորից տարիների ընթացքում օգտագործել ենք ճիշտ ինչպես Ամերիկան կարողացել է ստեղծել իր պետությունը, հա, ամեն մարդ պետք է ազատ լինի ապրելու իր ընդրաց պետության տակ եւ ապրի ազատ, առանց մտածելու, թե ճանավարը պետք է փակեն կամ ինչ-որ իրանց երեխաները կամ իրենք վտանգի տակ են։ Սա կարծում եմ առաջի կարգում այդ անվտանգության մասն է, համ Արցախի, համ Հայաստանի համար։ Ասեմ, ես անցած տարի, որ Սյունիք գնացել էի, նաև գնացել էի ներքին հանդ, հանդիպելով ընտանիքների հետ այնտեղ, շրջեցի, այն ժամանակ դպրոցը արդեն պատոհանները բաներ պրոբլեմեր եւ երեք ղափան լինելու ժամանակ իմացա, որ այդ դպրոցը արդեն փակվել է, հա, երեխաներին տեղափոխել են դուրս, որտեղ երեք կողմից շրջափակված է։ Շեշտեմ, որ մեզի այդքան մանրամասն լուր չի հասնում այնտեղ, հա, ես բացի հուզվածներով շատ զարմացած էի, որ ես լինելով եմ մարդը, որը հետևում է, ինձի այդ լուրը չի եկել։ Սա մտածելու ինչ քայլեր ենք վերցնում, նաև information-ը ինչպես տարածել, ոչ թե միայն մեր ժողովրդի համար, այլ ավելի մեծ մամուլի եւ կազմակերպությունների համար։ Դա իմ համար բան էր, որովհետեւ եւ որ ինքդ գնում ես քո աչքով տեսնում ես, հա, հետո դուրս է գալիս, որ դա արդեն project բան չի, մի քիչ դժվար բան է դալու, հա։ Եվ կարող եմ նույն բանը ասեմ, օրինակ որոտանում ընտանիքներ կային, որ իրենց տները կեսը մնացել էր Ադրբեջանի մյուս կողմը, կեսը Հայաստանում էր, սա էլ իմ համար հարցը շատ լարված հարց է, եւ իմ հույսն է, որ սրա ամեն ինչի վերջում կլինի ազատ Հայաստան, ազատ Արցախ եւ
Սփյուռքի եւ Հայաստանի հարաբերությունները ավելի պինդ կլինեն։ Ուզում եմ ավելի շեշտեմ, որ Սփյուռքը իսկապես ապրում է Հայաստանով եւ Արցախով։ Դա աննշան փաստ է եւ մի բան էլ, որ հետարքիր է, որ երբ որ հեռու ես, ուրիշ լրիվ ուրիշ պատկերություն ունես, քանց թե երբ որ գալիս ես, կարծում եմ ամեն անգամ, որ ես ամեն տարի Հայաստան եղել եմ, ոնց որ fact checking-ը հեշտ արինում, հենց օրինակ անցած տարի վաճառը Սյունիքի, որտեղ ուզում էի անձամբ ճանապարհը ես տեսնեի, հա, թե այս անգամ օրինակ Ղափան գնալուց այնտեղից նաև ասացին, որ պետք է չգնամ, որտեղ վտանգություն կա, եւ իմ համար նույն բանը, որ իհարկե անպայման Արցախի համար եթե բացվի այս քանի օրվա ընթացքում, եւ իմ համար եթե ժողովուրդ կարող այնտեղ ապրի, կարծում եմ անարդար է, երբ որ ինչ որ խոսում ես ինքդ քեզի ինչ որ վտանգի տակ դնելու մասին, հա, եթե իրենք այնտեղ կարող են ապրեն, ապա ես կարող եմ այցելել, չեմ իմանում ավելի ինչ կարող եմ դրա մասին ասել, բայց հույսով եմ, որ այս կապերը, որ ստեղծվեց հենց Գյումրիում եւ Ղափամնում, շատ աշխատանք կա անելու, եւ գիտեմ, որ ունենք մեծ եւ հզոր համայնք, որը պատրաստ է այդ աշխատանքը անելու։ Ես նաեւ ուզում եմ մեր քաղաքի կողմից պրոցեսը մի քիչ փոխեմ, որտեւ հիմա այնպես է դրված, որ դու քույր քաղաք կարող ես դառնալ, եւ եթե մենք չգնանք հարցնենք, ապա նիստին ոչ մի ծրագիր, ոչ մի report չի գալիս։ So ուզում եմ համակարգը փոխվի, որպեսզի բոլոր քույր քաղաքների հետ գոնե ամեն 6 ամիս իմանանք ինչ է արվել, ինչ չի արվել, ինչ կապեր է եղել, եւ վստահանալու, որ աշխատանքը շարունակվում է։ Հույսով եմ, որ այս գալիք տարին դելեգացիա կբերեմ հետս հետ Հայաստան եւ Արցախ, եւ իհարկե մեր քույր քաղաքներին հրավիրել ենք միանան մեզի գնդելու։ Շնորհակալ եմ շատ։ Նույնպես։ Best Group Ընկերությունը շինանյութի շուկայում սպարողին ներկայանում է Լիդերիա եւ Կերամիկ Սիթի շինանյութի խանութների ցանցով։ Մենք հաճախորդերին մատուցում ենք միայն բարձրակարգ ծառայություն, արտադրում եւ ներկրում ենք միայն որակյալ արտադրանք։ Best Group. Քո լավագույն ընտրությունը։